Bolor gitar Taras Kayın Karabarman Asker Yerzar Yanov Gasman Naharar Nir Երախտա Aşpaşpanov գիտությունն է հայտնում Հակոբ Ղահրամանյանին Ղազարցունյան Ղազարի հետ Ասկերանի շրջանը տևական ժամանակ Ղազարցունյան ղեկավարելու Ղազարցունյան կապակցությամբ եւ այդ ընթացքում արդյունավետ համագործակցության համար Ժիրայր Միրզոյանը հուսով է որ Հակոբ Ղահրամանյանը շարունակելու է փող գործակցությունը անկախ նրանից թե այս ու հետ ինչ ոլորտում է լինելու Լավագույնս գիտեմ ինչ է նշանակում Ասկերանի շրջանը ղեկավարել ինչպիսի ծանր առաքելություն եւ պատասխանատվությունը այս պաշտոնում հաջողություններ արձանագրել եւ պարոն Ղարամանյան մեկ անգամ եւս շնորհակալություն հայտնելով ձեզ ձեզ շնորհակալություն ցանկանում եմ արդյունավետ աշխատանք այսուհետ եւս ձեր բոլոր հետագա ծրագրերում աշխատանքներում ի նպաստ Արցախի հանրապետության հետագա զարգացման եւ հզորացման Ժիրայր Միրզոյանը հաջողություններ է մաղթել Աշոտ Դադայանի շրջվարչակազմի ղեկավարի պատասխանատու պաշտոնում նախարարն է ընդգծում Ընդհանրապես տարածքային կառավարման մարմինները մշտական զարգացման անհրաժեշտություն ունեն։ Լինի դա կադրային պոտենցիալը կատարելագործելու, փոխգործակցությունը պետական այլ կառույցների հետ ամրապնդելու և թնորմ արտահրավերներին դիմագրավելու առումներով։ Այստեղ խնդիրները չափազանց շատ է և պարոն Դադայան, նաև պետք է ընդգծեմ, որ այս պաշտոնը ստանձնում եք այնպիսի մի ժամանակահատվածում, երբ հանրային կառավարման համակարգը կանգնած է արմատական բարեփոխումների առաջ ցանկանում եմ հավաստիացնել, որ մենակ չեք լինելու, լինելու ենք մեր նախարարությունը եւ ամբողջ կառավարությունը ձեր կողքին։ Հակոբ Ղահրամանյանը Ասկերանի շրջվարչակազմի աշխատակազմի շնորհակալություն հայտնեց համատեղ աշխատանքի համար, նաեւ հույս հայտնեց, որ շրջվարչակազմի նորանշանակ ղեկավարն իր զորու կլինի ապահովել Ասկերանի զարգացման առաջընթացը։ Լինելով այս շրջանի բնակիչ, այս շրջանի, այսպես ասած, քաղաքացի, կարծում եմ դուք գիտակցում եք վերաբերում այն առաջադրանքների խնդիրներին, որոնք ծառացած են Ասկերանի շրջանի եւ բնակության առջեւ եւ ինչպես պարոն Միրզոյանը նշեց, կարծում եմ դուք ամեն ինչ անելու եք, որպեսզի այն բարի ավանդույթները եւ դինամիկան շարունակվի մեր շրջանում։ Ես իմ հետին ուզում եմ շնորհակալական խոսքը սողեմ Արցախի Հանրապետության նորընտիր իշխանությանը։ Ինձ այսպիսի մեծ պատասխանատվություն ունեցող պաշտոնը վստահելու կապակցությամբ եւ անելու եմ ամեն հնարավորն ու անհնարինը, որպեսզի արդարացնեմ հասարակության եւ իշխանության սպասելիքները։ Գենադի Երեմյան, Հովիկ Առաքելյան, օր